Եվս մեկ շաբաթ եւ ամառը կիսվում է, իսկ կապանի միակ հանգստյան գոտին կարապետի լիճը դեռևս չի գործում։ Հետամուտ լինելով խնդրի լուծմանը երկու շաբթի եւս մեկ անգամ դիմեցինք քաղաքապետարան եւ տեղեկացանք, որ այսօրվանից լճի մաքրման աշխատանքները մեկնարկել են։ Փորձեցինք տեղում ծանոթանալ իրավիճակին, իսկ պատկերն այնքան էլ գոհացուցիչ չէր, թե տարածքը եւ թե ջրավազանները ենթակա են մաքրման ու ախտահանման։ Մեծ եւ փոքր ջրավազանները պատված են տիղմով, իսկ քանի որ խումբն աշխատում էր եւ շարժել էր տիղմը, տարածքում գարշահոտ էր տիրում։ Աշխատանքային խմբի ղեկավար Վար Համլետ Հայրապետյանի խոսքով աշխատել սկսել են անցած ուրբաթ։ Երկու օր լճի մաքրումն էր։ Կեղտաջերը եկել է հավաքվել, հիմա մաքրում ենք, որ երեխաները հանգիստ են, իրենց հասկացնեն հանցագործի ժամանակ։ Ելով մուշտ ու պախոտ էր, չորացած ծառեր բան բոլոր մաքրում ենք, որ երեխաներին օգտվան չկսելու համար։ Զրուցակցիս խոսքով մեկ շաբաթից կավարտեն մաքրման աշխատանքները։ Մաքրման աշխատանքները երկար կտեր, միջի մի շաբաթ, դե բոլոր են անձրևար կեղտերը, բան ինչ որ եկել են հավաքվել, այլի կեղտաջրերից, են աստացկաներից մաքրում են, լվանում են ամբողջ բանը։ Ասում են եղանակն է պատճառը, որ լճի մաքրման աշխատանքները հիմա են սկսել, բայց բարենպաստ ու հարմար եղանակ հունիս ամսին շատ է եղել։ Ինչևէ, մաքրման աշխատանքները սկսվել են, ու սա արդեն մեկ քայլ առաջ է։ Հուսանք գոնե ամառվա վերջին ամիսը կապանցիները լողավազան վայելելու հնարավորություն կստանան։ Արդեն երրորդ տարին են Երևանի Գեղարվեստի Պետական Ակադեմիայում լավագույն դիպլոմային աշխատանքի համար ակադեմիան ավարտող քանդակ և կերպարվեստ բաժիններից մեկական ուսանող արժանանում է Հայաստանի Հանրապետության ժողովրդական նկարիչ Էդուարդ Իսաբեկյանի անվան մրցանակին։ Այս տարի կերպարվեստ բաժնի լավագույն աշխատանքը կապանցի երիտասարդ նկարիչ Նարեկ Մինասյանին էր։ Նա մրցանակից բացի արժանացավ նաև դրամական պարգևի, ինչպես նաև համալրեց Հայաստանի Հանրապետության Նկարիչների Միության անդամների շարքերը։ Դիպլոմային պաշտպանությունից հետո, անմիջապես հետո, հանկարծակի հայտարարեցին, որ հանձնաժողովի որոշմամբ ինչ շնորհում են Էդուարդ Իսաբեկյանի լավագույն մրցանակը և միանգամից երաշխավորեցին և ընդունեցին Նկարիչների Միության անդամ։ Շատ տպավորիչ էր և իհարկե ուրախացա, տենց հանգարծակի հայտարարեցին։ Ներկա էր նաև կրթության գիտության նախարար Արմեն Աշոտյանը։ Քաղաքում այսպես է կոչվում նկարչի դիպլոմային աշխատանքի քառապատկեր նկարների շարքը։ Յուրաքանչյուր նկարիչ իր մեջ կրում է իր քաղաքը, առանձնահատուկ մշակույթով, հոգեբանությամբ, իր փիլիսոփայությամբ, ասում է Նարեկը, ու մտածածին քաղաքը արդեն կտավ է։ Քաղաքային նկարչություն, ուրբանիզմ, դա գաղափարական մի հոսք է, որը ուսումնասիրում է քաղաքի ճարտարապետությունը, մշակութային կյանքը, և դա ինձ հոգեարազատ էր, և որոշեցի դիպլոմային աշխատանքս նկարեմ այդ թեմայով, և ստեղծեցի շարք, քաղաք շարք, որը իր ատրիբուտներով, իր դինամիկայով քաղաքի հետ նույնանման է, համապատասխան է։ Նարեկ Մինասյանը նկարչությամբ զբաղվում է 6 տարեկանից, բազմաթիվ ցուցահանդեսների, միջոցառումների ու մրցույթների է մասնակցել, արդեն հասցրել է այս բնագավառում հաջողություններ ունենալ։ Վերջի ցուցահանդեսը մասնակցել եմ Հանրապետության նախագահի ցուցահանդեսին և ղափանում կապանի տոնին խմբակային ցուցահանդես կապանի նկարիչների հետ միասին։ Նարեկ Մինասյանին ուսուցանել է հայրը, նկարիչ Բորիս Մինասյանը, ով այսօր հպարտանում է որդու հաջողություններով։ Նարեկը փոքրուց, դեռ փոքր երեխա էր, որ աչքը բացեց, տեսավ այդ մթնոլորտը, մթնոլորտում ինքը ապրեց, ինքը լինելով հրաշալի մարդ, իր մեջ պրպտումները զգացի ես, որ խորը տվեցի, որ շարունակի, դպրոցին մոտ է սովորում, դպրոցն էլ շատ աչքը բաց, լավ լիսունը կբանական, զգացի, որ շատ մեծ պերսպեկտիվա ունի, հետո դպրոցից 8-րդ դասարանից տեղափոխեցինք Երևան, Թերլեմեզյան սովորեց, Գերազանց ավարտեց, հետո բանը պետական ակադեմիան ընդունվեց և այդ 6 տարին անվճար Գերազանց սովորեց։ Երիտասարդ նկարիչ Նարեկ Մինասյանը ավարտելով Երևանի Գեղարվեստի Պետական Ակադեմիան որոշել է մնալ և ստեղծագործել իր քաղաքում։
Օգոստոսի 18-ից 24-ը ծաղկաձորում մեկնարկելու է բազը 2014 համահայկական երիտասարդական հավաքը, որին կմասնակցեն շուրջ 500 երիտասարդներ Հայաստանից, Արցախից, Ջավախքից և Սփյուռքից։ Հավաքը կազմակերպում և անցկացնում է Հայաստանի երիտասարդական հիմնադրամը։ Մասնակիցները բաժանվելու են 3 ճակատի, որոնք խորհրդանշում են Հայաստանի պետական դրոշի գույները։ Այս տարի Սյունիքի մարզի թիմը կլինի նարնջագույն ջոկատում, սակայն մինչ այդ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Սյունիքի մարզային կենտրոնում անցկացվում է մասնակիցների հայտագրումը։ Կարող են հայտագրվել բոլոր 18-ից 30 տարեկան բազմաշնոր երիտասարդները, սակայն այն երիտասարդները, որոնք չեն մասնակցել 2010-13 թվականների հավաքներին։ Հավաքի ընթացքում երիտասարդները իրենց ուժերը կչափեն մարզական տարբեր խաղերում, ինտելեկտուալ և մշակութային մրցույթներում, ինչպես նաև հանդիպումներ կունենան պետական, քաղաքական, մշակութային և հասարակական գործիչների հետ։ Շատ հաճելի կլիներ, որ տվյալ միջոցառումներին մասնակցեն այն երիտասարդները, որոնք տվյալ ասպարեզում, տվյալ բնագավառում առավել վառ ներկայացուցիչներ են և ավելի լավ են տիրապետում իրենց իսկ ոլորտին, հետևաբար մրցույթն ավելի մրցունակ և առավել ակտիվ անցկացնելու համար առավել ցանկալի է, որպեսզի դիմեն հենց այդպիսի մասնակիցները։ Այս տարի բազե համահայկական երիտասարդական հավաքի կանոնակարգում կան փոփոխություններ և նորություններ։ Իջեցվել է տարիքային ստանդղակը, այսինքն 18-ից 30 տարեկաները կարող են մասնակցել և չեն կարող մասնակցել այն մասնակիցները, որոնք 2010-13 թվականներին մասնակցել են հավաքներին, ընդ որում 2002-ից 2008 թվականի հավաքների մասնակցածների ընդամեն 50%-ը պետք է կազմեն տվյալ 9 մասնակիցների մեջ, այսինքն որոշակի սահմանափակումներ կան հենց այդ առումով, սակայն ընդլայնվել է թիմը հենց ՀԿ-ների ու նաև լրագրողների առանձին ջոկատ կարող է գործել, ընդ որում դրանք արդեն կարող են դիմել հենց Հայաստան երիտասարդական հիմնադրամ առանձին ջոկատով հանդես գալու համար։ Սյունիքի մարզում հայտագրումը կավարտվի հուլիսի 15-ին, որից հետո մրցույթի միջոցով կընտրվեն այն 9 լավագույնները, ովքեր կներկայացնեն Սյունիքի մարզը բազա 2014 համահայկական երիտասարդական հավաքում։